Սդիմակ վերցրիր։ Սիրելիներս, ողջույն։ Այսօրվա մեր վլոգը լինելու է գնումների հետ կապված, քանի որ պատրաստվում ենք սեպտեմբերի 1-ին։ Ու այս տարի մեր տանից գնալու արդեն 2 աշակերտ Լեասել է գնալու։ Այնպես որ հիմա միասին կանենք մի քանի գնումներ, կեսնել հետո կանենք տեսնենք, հա, կախված է խանութերում թե ինչ կլինի, ինչ կհավանենք։ Հիմա եկել ենք կոշիկների համար նախատեսված խանութ, տեսնենք թե ինչ ենք հավանում ու վերցնում երեխաներին, դե բնականաբար ձեզ էլ տանում եմ ինձ հետ։ Գնացինք։ Ուրեմն այստեղ կանացինա, այն կողմը երեխաներինը, իսկ ամենավերջում տղամարդկանցը։ Նայք խանութում այսպիսի աթոռն է պարտադիր կա նստատեղ երեխաների համար, ավելի փոքրերի համար, որպեսզի նստացնես ու հեշտությամբ հագցնես կովշիկները, փորձարկես ու այսպիսի արդեն փոքրիկ աթոռներ։ Մենք մեր ընտրությունը կատարեցինք, տանը ցույց կտամ։ Հիմա էլ ընտրենք արդեն հողաթափեր դպրոցում հագնելու համար։ Վերջացրեցինք, հիմա վճարում անենք ու դուրս գանք։ Տանը ցույց կտամ, բայց սիրելիներս, գնումներից վերջացրեցի, այս տանը կցուցադրեմ ու հիմա էլ մտնում ենք Lidl մի քանի սրանդային գնումներ անելու։ Մերսից կնկարեմ ինչպես միշտ։ Այս շոկոլադե քաբլիկներից ենք վերցնում, տեսնենք էլ ինչ կա։ Հաց ունենք, բանջարեղեն ունենք, այս մեր սիրած հացերից ենք վերցնում, բագետ ունենք տանը, սրանցից էլ վերցնենք ու հենրիք արդեն։ Այստեղ մի հատ կին կար, խնդրեց վրան օգնենք ու խվարսան վերցնենք։ Ընդհատ ներողություն է խնդրում, իբր մեզ նեղություն տալու համար, մենք էլ ասում ենք, որ այդ մեծ հաճույքով ենք անում։ Ասում ես եկեր են։ Մերսի։ Ինչ ենք վերցնում, էլ սև։ Սրանքել սևակի սիրած, մորեղեններն են։
25 yaşınız o mi? Այստեղ ավելացավ կարմիր հատիկ լոբի, կետչուպ սոուս, պաղպաղակ և 0% սանոց մածուն և արդեն 7% սանոց մածուն այդ սպասի համար Սայթունը Մի հատ էլ ես տեսակից վերցրեցի Վերջ վերջացրեցինք այստեղ, ու դուրս են գալիս։ Մա եկելան, թե վտակյամարտեզա դուր վերցնեմ, ուշոյան եմ շատ հավանում, բայց ոնց որ թե չկա փչովի սպրեյի տեսքով, որը վերցնենք։ Հեսելավ, Մաքսի ֆոգման ռանը վերցնենք, չէ եկեք ամենա հետևից վերցրենք, որ փորձած չլինեն, ու ես իստ աղկայն մոտեր եմ սիրում, այս վերցրենք, ջուր էլ վերցրեցինք, ու մեր զամբիղ ունի այսպիսի տեսք, արդեն դուրս կանք, չէ սանորում, Ամոտ կեզ, ամոտ չկալելի, ինչ նայես, քո վիդյոն նայես, հետո մաման կդնի յութուբում, դու կնայես լավ, հիմա, դե հաջողարը, որ հիմա տամ, ույ, Համուսնուս գումար էր հարկավոր, ասես թող Այվան իջացնի շկամուտքի մոտ ու ինքը վերցնի, Այվան իջացրեց ու դատարկած էրըն չվերադարձավ, ես Պանա բերեք, ճադո, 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 ճադո,
ես։ Էվան քեզ կօգնի։ Ու դու այդ կոմադիտները կդնես դուփի մեջ ու դա ստիկերներ կա։ Ստիկերներ, ցույց տուր մադիտներ դիրստեղ։ Այսպես մադիտները, ստիկերներ ու այսպիսի ալբոմ, որ կունազարդի։ Հա, կարող դիպահանի իր հաղթիկների վրա դնենք դա։ Ուս դու քեր կպահես քո մատիտները կդնես մեջը, մնացած տան մատիտները կդնես մեջը։ Շատ սիրուն եմ։ Էսի իմ համար։ Բա դու պապային ասացիր, ապրես պապա։ Հա։ Հա։ Նրան անցավ գործի արդեն։ Այո, կա։ Հետո սիրուն ներքի։ Սիրուն բռնի մատիտը ներքևից բռնի մի քիչ լեա։ Սպասի, ես քեզ օգնեմ։ Դե ներքի։ Ինչ լավ է այդ մատիտը ներքի։ Ինչ գույն է այդ։ Ջուն։ Հայերեն ասես։ Հա։ Հայերենը ջուն։ Դե։ Դերին, ապրես։ Բա մնացած գույնները ասես։ Կարմիր, կանաչ։ Դե հիմա կարմիր կանաչը ֆրանսերեն ասա։ Կարմիրի ո՞նց կլինի ֆրանսերեն։ Ռուժ։ Ռուժ, մյուսը։ Վեր։ Ապրի մղջիկը։ Դե դուք լավ սպառվեք։ Բայց չփչացնեք, այս դուփերը շատ սիրուն եմ։ Դե ո՞նց է գազակագուն։ Չկա, դե այդ գույներն է, դու ոչինչ, հետո քո մատիտները կբերեն կդնեն քեզ դուփի մեջ։ Լավ։ Վերջի, դե դուք զբաղվեք։
Սիրելիներս, մենք արդեն տանն ենք, դա է նշանակում, որ հիմա ավելի մանրամասնորեն գնայինք մեր գնումները, բայց միջև դա հարկեմ համարում ասել, որ այստեղ սեպտեմբերի 1 ասելով չպատկերացնեք մեր Հայաստանի երեխաների գեղեցիկ հագու կապը, այստեղ չկա այդ գեղեցիկ շրջազգեստներ, սպիտակ սառոչկաներ, ասվածը, վերնաշապիկներ, կոստյում, շարվար, նմանատիպ բաներ չկա, հագուստի առումով երեխաները շատ ազատ են, հագնում են այն ինչ որ իրենց հարմար, այն ինչ որ իրենց դուր է գալիս, հետևաբար հիմա իմ գնումները չպատկերացնեք այդպես շատ գեղեցիկ մեր Հայաստանի ոճով գնումներ, քանի որ այստեղ այդ կողմից ասացի, որ ազատ է, հագցնում ենք այն ինչ որ երեխաներին հարմար է, կապ չունի տարվա որ եղանակն է եւ որ ամիսն է, հետեւաբար երեխաներին վերցրել եմ մի փոքր ավելի երկարաթև ու հաստ հագուստներ, քանի որ այստեղ սեպտեմբերի 1-ից կոնկրետ մեր քաղաքում հենց սառն է, առավոտյան այս կերպ որ ես երեխային պատրաստում եմ տանել 8-ից մինչեւ 8-ից շատ սառն է, հետևաբար իրենց արդեն այդպես յուպոչկաներ, շրջասկեստներ ասվածը չեմ կարող հագցնել։ Այնուամենայնիվ անցնենք մեր գնումներին, գիտեմ որ բոլորը դա հետաքրքրում, ուրեմն երեխաների համար վերցրել եմ ամեն ինչ միանման, քանի որ գիտեք, որ սիրում եմ, որ միանման են հագցնում, ուրեմն առաջինը այս սպորտային կոշիկն է, սա փոքր աղջիկաս Լեայի համար, կարծում եմ շատ գեղեցիկ է, բացում արեցինք այս կոշիկներով հաջորդը, նորից Լեայի համար վերցրել եմ ամենօրյա հա շատ պրակտիկ հարմարավետ այսպիսի ոտասներ, սա այսպես, սա դնեմ այս կողմում և դունից վերջել եմ արդեն Էվայի մեծ աղջկա համար, աղջկաս, միանման երկու քույրիկ կհագնեն ու կգնան, սա այսպես, հաջորդը արդեն Էվայի նույն սպորտային կոշիկներից, Էվայի համար արդեն, սա այսպես, ուրեմն վերցրել եմ այսպիսի ջինսից, մի քիչ գույները լավ չի փոխանցում, նույնն էլ արդեն ուջուրիկին, միանման հաջորդը այսպիսի Միկի Մաուսյան դիսնեյյան թեմայով սպիտակներ, նասկիներ, սպիտակ ու սև, ամենաշատը ես երեխաներ հագցնում այսպիսի կարճ սպիտակ ու սև նասկիներ, այդ երանգների մեջ եմ հագցնում, վերցրել եմ այսպիսի տաբատ սև, նույնից ուջուրի համար ջինսից տաբատ, այստեղ այսպիսի քարիկներով և նույնից Լեայի համար, ու քանի որ Լեան մի քիչ փորիկով է ու իր համարը, իր տարիքի նախատեսված համարը իր վրա փոքր էր, փորի հատվածը չէր կոչվում, վերցրեցի 5 տարեկանի արդեն ու որ երկար էր, ներքևի հատվածը այսպիսի լուծում տվեցի, որ ազատ լինի երեխան դպրոցում, ուրեմն այստեղ նշել եմ, չէ, որ երկու երեխաները գնում են դպրոց, իրենց կոշիկները հանում են ու հագնում արդեն այնտեղ հա այսպիսի հողաթափեր, որը միշտ այնտեղ են թողում, պարտադիր կերպով դրսից գնալուց հանում են իրենց կոշիկները, իրենց անունով հատուկ նշված տեղ կա, այդտեղ կոնկրետ հանում են իրենց հագուստը, վերարկուները կախում են ու այսպիսի հողաթափեր են հագնում, հիմա երկուսին միանման վերցրել եմ
էսպիսի հողաթափեր, որպեսզի այնտեղ գնան ու հանեն ու այսպիսի հողաթափեր հագնեն։ Միանում են երկուսին։ Այսպես առայժմ գնումները այսքաններ, էլի շատ գնումներ պետքա արվեն, արդեն եղանակային փոփոխությունների հետ կապված։ Մի քանի խնամքի պարագաներ եմ գնել, դա էլ հիմա բերեմ ու ձեզ ցուցադրեմ։ Սա ուրեմն նշի յուղով խոնովեցնող ժել դուշա, մարմնի համար նախատեսված։ Հաջորդը արդեն նուշի յուղով նույնի ուղղակի արդեն շամպունն է, մազերի համար նախատեսված։ Հաջորդը արդեն արգանի յուղով շամպունն է։ Այս մեկը իմ համար նորություն էր, վերցրեցի, որ պարտադիր փորձեմ շամպուն հավկիթով։ Տեսնենք թե ինչ էֆեկտ կտա մազերին։ Առաջին անգամ եմ փորձելու, եթե հավանեմ, անպայման կկիսվեմ, որ դուք էլ փորձեք։ Բոլոր տիպի մազերի համար է։ Եվ մյուսը նորից արդեն նշի յուղով շամպուն։ Այսպես նախամից շատ վերցրեցի, որ երկար ժամանակ էլ խանդ գնալու կարիք չլինի հիգիենայի հետ կապված։ Դե իր սիրելներս, այսօրվա տեսանյութն էլ, որը չափազանց մեծ սիրով էի պատրաստել ձեզ համար, այսքաններ, հուսամ հավանեցիք, անպայման տեսանյութը դիտելուց հետո չեք մոռանում, որ դնեք լայք։ Իսկ մենք հանդիպենք հաջորդի էլ ավելի հետաքրքիր բլոգում, քանի որ պատրաստում ենք աղջիկների սենյակում փոփոխություններ անել։ Այնպես որ մնացեք մեզ հետ, որպեսզի բաց չթողնենք ոչ մի նոր տեսանյութ։ Իսկ ինձ մնում է միայն ձեզ ասել, որ մնաք բարև և խաղաղությամբ, կհանդիպենք արդեն հաջորդ տեսանյութում։ Ցտեսություն սիրելիներս։